Արարատ Միրզոյանը եւ Մարթա Կոսը քննարկել են Հայաստան-Եվրամիություն ռազմավարական օրակարգին առնչվող հարցեր։ Եվրամիության խորհուրդը Հայաստանին 20 միլիոն եվրո տրամադրելու որոշում է ընդունել։ Գումարը կուղղվի զինված ուժերի լոգիստիկ կարողությունների ուժեղացմանը։ Հայաստան-Եվրամիություն մերձեցումը բացասաբար կազդի Ռուսաստանի հետ հարաբերությունների վրա՝ Մասլեննիկով։ Ադրբեջանը թույլ չի տա իր տարածքն օգտագործել Իրանի դեմ՝ Բայրամովը Արաղչիին։ Արաղչին դատապարտել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն ահաբեկչական կազմակերպությունների շարքին դասելու Եվրամիության որոշումը։ Թրամփն իրանական կողմին երկու պայման է փոխանցել՝ միջուկային զենքի բացակայություն եւ ոչ մի ցուցարարի սպանություն։ Չենք կարողանում փոխզիջման հասնել Դոնբասի շուրջ՝ Զելենսկի։ Թրամփն արտակարգ դրություն է հայտարարել Միացյալ Նահանգներում Կուբայից ենթադրյալ սպառնալիքի պատճառով։